Այսպես հերթական այսպես հավաքարարության հիմքում ասես չկա նպատակ ասելու, որ տեսեք ինչքան վատ է վիճակը եւ մենք ստիպված ենք լինելու չգիտեմ, անգամ Կարապետյանի հետ չբանակցել եւ միանգամից օրինակ վաճառել, չգիտեմ, ամենուրեկային, որ պատրաստում են որևէ թուրքական ընկերության վաճառել։ Այս նպատակը կարող է լինել, այս նորից ասել, որ վատ է, տեսեք ինչքան վատ է, մենք էլ չենք կարողանալու կառավարենք, ստիպված ենք լինելու, չգիտեմ, որևէ մեկին վաճառել։ Չէ, չբանակցելու տարբերակ չունեն, այդպիսի կարգ գոյություն, որ պարտավոր են բանակցեն, բանակցությունների արդյունք չգալու համար գերակաշահի մասին օրենքով պարտավորություն են ունենալու փոխհատուցել պարոն Կարապետյանին գումարը։ Տարբերակ չեն ունենալու։ Ինչ վերաբերում է, նայեք, այստեղ խնդիրը պետք է դիտել քաղաքական։ Մենք հեծը, այսպես ասած, խլվել է, գործընթացը միջև վերջ ավարտված չի, մենք այստեղ էլ վիճարկումներ ունենք դատական կարգով, միջազգայինում էլ ունենք, ՍԴ-ում էլ գործ ունենք, վերջնական ավարտված չի, բայց խլելու process-ը քաղաքական էր, ընդամենը Սամվել Կարապետյանի քաղաքական հայտը տալուց հետո իրենք որոշեցին, որ հեծը պետք է վերցնեն։ Հեծը պետք է վերցնեն որպես այսպես իրենց կարծիքով պատժամիջոց, որի արդյունքում պարոն Կարապետյանն ասաց թքած ունեմ ձեր վրա էլ, ձեր հեծի վրա էլ, այսինքն հեծը որպես գույք, որպես, չգիտեմ, չտարբերություն, հեծը վերցնեն, թե ինչ-որ մի այլ գույք, այսպես ասած։ Խնդիրը միանշանակ դարձավ քաղաքական։ Միանշանակ չկա այստեղ երկրորդ տարբերակ։ 50 քանից ցանց ունենք, բոլորի պետերին փոխել են։ Մասնաճյուղերի տնօրեններին բոլորին փոխել են բացի մեկից։ Հիմա երբ որ հայտարարվում է, որ դե ինժեներական համակարգում այսպես մարդ չենք փոխել, Երևան քաղաքում ղեկավարներին համարյա բոլորին փոխել են, բայց այսպես կամ ԺՊ-ի տարբերակով կամ տեղակալ նշանակելով, հիմա եթե շրջանային էլեկտրոցանցի պետերին փոխում են, հիմա հասարակ վարժություն չէ, եթե գլխավոր ինժեներին չես փոխում, բայց ցանցի պետին, որի վերադասն է ցանցի պետը, փոխում դնում ես չտեղեկացված մարդ, վերջին հաշվով կամ այդ հաստիկը պետք չէր, եթե կարող էին առանց այդ այսպես մարդու աշխատել, կամ պետք էր, բայց ոչ կոմպետենտ մարդ է այդտեղ, որի արդյունքում առաջանում է այս ամեն ինչը։ Ինքը միանշանակ, ես անգամ կասկած ունեմ, որ իրենք միջև ընտրությունները ձգելու են այսպես, այդ բանակցություններ, հետո այդ վաճառք եւ այլ, որովհետեւ ընտրությունների ժամանակ ռեսուրսը լինի իրենցը։ Իմիջիալոց ասեմ, թող ինչ որ մեկը հիմա հայտարարի կամ ասի, որ երբևիցե Սամվել Կարապետյանի ժամանակ դա օգտագործվել է քաղաքական նպատակներով։ Ես եղել եմ մեջը, այդ համակարգի մեջ, ոչ փոքր պաշտոն եմ զբաղեցրել, որևիցե պարագայում ես անձնապես եղել եմ, չեմ ժխտի։ Եղբայրս եղել է քաղաքական process-ի մեջ, ես անձնապես եղել եմ։ Համակարգային հեծը երբևիցե չի եղել։ Երբևիցե սա քաղաքական process է Սամվել Կարապետյանի հեղինակության վրա ազդելու եւ այսպես իրենց կարծիքով թույլ չտալու, որպեսզի Սամվել Կարապետյանը իր տեսլականը մեր երկրի զարգացման վերաբերել իրականացնի։